Կարմիրյան Հայաստանի պետական հեռուստական լրիվ հերթական թողարկումն է Փարիզի։ Հարգանքի դուր Կարմիրյան Հայաստանի զինվորին։ Կարմիրյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը 17 նիստ։ Ցեղասպանությունը եւ դեղահանությունը խորը են թողած Խաչիկ Հայդանյան։ Ցուցադրած վեցնամյա ամսագրին 26-րդ համարը։ Համիդյան ցեղասպանության ժողովի հիմնական թեզերու հիմնադիր, հաստերորդ։ Արմենիա Անտայի թռչող տերերներու երկը ֆիլմը մրցանակի արժանացած Բեյրութի կինոփառատոնին։ 01 մայիս Քարինտակ Չինչեխեի օրեր 2024-ի 30 ապրիլ Արամիձյան Հայաստանի Հանրապետության կառավարական պատվիրակությունը ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյանի եշրակն պատգամավորներու հետ այցելեցին 44 օրյա պատերազմին ատեն զոհված հերոս Նուրար Սողոմոնյանի տուն թանգարան, որտեղ ցուցադրված են օրերին կարճ, սակայն սիրալիր կյանքին մեջ տեղ գտած բազմաշնորհ ստեղծագործնականները եւ երաժշտական գործիքները։ Երկու ամեն օգտագործված զինվորական իրերը եւ հագուստները, որոնք հիշես հունմեզի փոլորնից ապրիլ հայրենիքին մեջ հայրենիքին քով հայրենիքին համար։ Արմենակ Աբրահամյանի եւ պատվիրակության հիմնական նպատակն էր Արևմտյան Հայաստանի թրոշը եւ Արևմտյան Հայաստանեն Արցախեն բերվածողի փոխանցումը Արևմտյան Հայաստանի զավակի եւ Մարսուզեն Ավարտանյանին, ով մեծ ոգեավորությամբ եւ պատվով կբարձրացնի Արևմտյան Հայաստանի թրոշը եվրոպես օրնված մասուն կպահպանե հողը հայրենյաց։ Փառք բոլոր հերոսներուն, որոնք բռնեցին հավերժին ճամփան։ 01 մայիս Կաբին Արցանց հարթակավ կայացավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովին հերթական նիստը։ Նիստին փացման խոսքով հանդես եկավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Նիլի Հարությունյան, ներկայացնելով 24 ապրիլ եւ 27-ին հայերու դեմ իրականացված ցեղասպանության ոգեգոճման արարողություններու միջոցառումներու կազմակերպչական ներգաղթական հարցերը, որը տեղի ունեցավ ազգային ժողովի եւ կառավարության հետ համատեղ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյանի բարձր հովանու ներքո։ Օրոգոքային հաջորդ նակող թեմաներ գահացած պատգամավոր Փենամին Օվանեսյանով հաշվելու եղավ խորհրդանին ներկայացնելով Արևմտյան Հայաստանի ցուցախոսներու հանձնաժողովի առաջին հանդիպման մարամասները, որը տեղի ունեցած Արևմտյան Հայաստանի Հանրապետության Երևանյան գրասենյակին մեջ։ Ներկայացվեց նաև առաջիկայն խորհրդանի երկրորդ լիակում արնիստին վերաբերող հարցեր, նիստին ընթացքը քննարկվեցան շարք մարակարական եւ ընթացիկ հարցեր։ 27 ապրիլ Ձենակապետին ու Շամալին տարածքը տեղ ունեցավ հայերու դեմ իրականացված ցեղասպանության զոհերի ոգեգոճման արարողությունը։ Արարողությանը մասնակցելուն համար Արևմտյան Հայաստանի Երևան էր եկած Խաչիկ Աջանյան, ով կհանդիսանա Արևմտյան Հայաստանի խորհրդանի պատգամավոր։ Աջանյանի խոսքի մեջ նշեց, որ ցեղասպանությունը դեղահանություններով հասուցած խորևերքերը հասած են միջև մեր օրեր եւ չեն սպիացած։ Ըստ Աջանյանի ցեղասպանության հետևանքով աշխատած պատմական արդարության խնդիրը, ինչպես բոլոր ազգային խնդիրները, կպահանջեն հետաքննություն եւ լուծում քաղաքականության դուրս։ Փոլորդ գիտեն, որ հնարավոր չէ հաղթահարել ազգացությունն առանց ցեղասպանության պատմական իրողությունը ճանաչելու եւ հարային խճմտանքով դատապարտելու։ Առանց ցեղասպանության վերքերը բուժելու եւ մեր պատմական պարտականությունները ստանձնելու երկարաժամկետ ու համապարփակ պայքար սկսել է, մենք պետք է գիտակցենք, որ ցեղասպանվածի մտածելակերպի ազդեցությունը մենք փարթենք հասարակություն ուսերուն։ Հարեւմտյան Հայաստանի մեջ ապրող պատգամավորը ներկաներ հիշեց ու ցած է, որ համաժելությունը գծնե հանցագործություն։ Քանի դեռ իրականացված ցեղասպան հանցագործությունների համար բաշխ ճակատում եւ պատասխանատվության ընդունում չկա, մենք չենք կրնահույս ունենալ, որ կրնանք լալ դեմոկրատներ ու կերտի դատաշրջանի ժողովուրդներու, ազգերու, գրոններու եւ տարբեր մշակույթների ընդհանուր ապական։ Աս ցավերը մեր բոլորի ցավերն են։ Լուսա դեսալց վերսնամին ասարգին 26-րդ համարը։ Նոր համար ամբողջությամբ ներված է հայերու դեմ իրականացված ցեղասպանության զոհերուն Արմանոցիտ բաժնի մեջ կնանք ծանոթանալ հայերու դեմ իրականացված ցեղասպանության ժամանակակրությանը։ Համսակրին շաբիգին վրա Արմին Վեգներին լուսանգարածնկան առաջնամաշխարհային պատերազմի տարիներուն գերմանացի զինծառայողների թվի մեջ 37-ամյա փուժ աշխատող Արմին Վեգներ, ով ճակատագրին բերումով հայտնված էր Փելին փախտած երկաթուղին գից կորցող ճամբաների մեգին մեջ, որը հետակային դարձավ հայերու կոտորածներու վայրերեն մեկը։ Փաթի ծառայությունները կսպաղվեր նաև լուսանկարչական գործունեության, որը անոր ցածուց պատմական ՎԿ ու մարակելություններ հետագասնությունների համար պահպանել վճռակորցության փաստերը։ Անոր նամակները մարամասորեն կներկայացուն թուրք զինվորներով վայրակությունները, անզարմացած ու ապշած է, որ դեղահանություն ու ցանկվածային չարթերուն անհաղորդագից կմնային մեծ դերությունները։ Ֆեյքները փաստ նամակով դիմաց են նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ուդրո Վիլսոնին պատմելով ու ներկայացնելով փաստեր հայ ժողովրդի դեղահանության, խոշտանգումների ու ցանկվածային փնաճճման վերաբերյալ։ Ի նամակի մեջ անկնի շե որ հայ ժողովուրդը գենթարգվի այնպիսի թաժանության, որ աշխարհի մեջ ազգը չի դեսած։ Ֆեյքներ լուսանկարչական քաղտնի գործունեության համար 1933 թվականը վտարած են բռնազատված Արևմտյան Հայաստանեն, անորաճյունը 1996 թվականը տեղափոխված է Հայաստան։
Թուրքիայում ժխտողական քաղաքականությունը սկիզբ է առած թերևս Աբդուլհամիդ II-ին ղարավարման ժամանակաշրջանը։ Հայրենի դեմ իրականացված ցեղասպանությունը ըստեյության սկսված է ոչ թե երի թուրքերի օրոք, այլ շատ ավելի վաղ Աբդուլհամիդ II-ի քաղաքալության տարիներուն։ Բռնության մեթոդները վճռագործությունը համագրակված փծախնդրերի մշակում, բնույթ և անազնագիտաժանությունները չեն տարբերված ավելի ճիրագործված և իրավական եզրույթով ցեղասպանության որակված թեփքեր են։ Ավելին ցեղասպանություն դրսման ակունքները պետք է փնտրել հենց այս ժամանակաշրջանը։ Հիմնական թեզերը, որոնք զնավորված են լայնորեն գիրառված են այս ժամանակաշրջանը, հետագա կրկնակված են վերամշակված, կատալոգործված և համապատասխանեցված հաջորդող ժամանակաշրջանին պայմաններում։ Հոդվածի շարունակությունը կրնակարծված Թամինա TV-ին գայքը։ Ռեժիսոր Արմինե Անդայի թռչող տերևներու երգը Կաճամեդաշ անիմացիոն ֆիլմը լավագույն Կաճամեդաշ անիմացիա մրցանակին է առանցած Բեյրութի Գանաց միջազգային կինոփառատոնին Ատեն։ Թռչող տերևներու երգը իրանական առաջին անիմացիոն ֆիլմի այն հոշքի ֆիլմը իրանական Հուրաշ ստուդիոս ընկերությունների համատեղ արտադրությունն է։ Սցենարիստներն Արմինե Անդան եւ Ուկրաինահայ հայտնի ռեժիսոր Ռոման Փալայան, ֆիլմի կոմպոզիտորն է Միքայել Ոսկանյան, թեմատող նկարիչը Աննա Հակոբյան։ Թերերը Արմինե Անդան եւ Քաղիկ Խազար է։ Ֆիլմի ստեղծման աջակցած է նաեւ Օբերտան եւ Փաղինյան Արտ վիդեո հայկական ընկերությունները։ Փոլորտոները հետաքին յուրովի եւ շատ ապրեցեւերով կնշվին 01 մայիս Կարենտակյուղի մեջ կտոնվեն շադյոյին ակցիայով։ Յուղին մեջ կանվանվեն Ջինչեխի օր, այսինքն ճոճանակի օր։ Հատ օրը յուղի երեխաների եւ երիտասարդների ճուճեն է, մեծերը կհավքվեն գաղն ու փաղին մեջ ծառերեն կգաբեին հաստ պինդ պարաններ եւ կճոճվեին։ Ճոճվել են բացի խաղ կարկաղն ու փայծով պետք է կարողանային գտնել ճոճուղի ոտքերուն։ Ճոճվել են եւ խաղալ են յետ հավքվեն եւ կփորձագեն քեթին ջուրը։ Փոլորինս տունդային ուտելի կբերեն ու միջ կռնա միասին սեղան տնեին եւ զիրար հետ քեֆ կնեին։ Այսօրվան համար այսքան, լրավ արտին կուն կընտրինք հայր մեր խազեր Կոմիտասին կատարմամբ, մացեք բարյավ։